Ուրեմն նայ, հարերը կամաց հանում ես, կերամիկա, ոսկոր, ինչ կան գետ, սաղ թողում եք իրա տեղում, աշխատեք, սաղ մնա իրա տեղում։ Եթե մի քիչ է շարժվեց, էլի ոչինչ, տպտպացա թող մնա տեղում։ Այ ոնց որ նրանք են բաց է։ Շուրջ 150 տարվա ընթացքում արդեն բազմաթիվ հնագիտական հուշարձաններ են ուսումնասիրվել, հսկայական տվյալներ ունենք եւ մենք արդեն որոշակի պատկերացում ունենք ինչպես է բնակեցվել այս լեռնաշխարհը, այս տարածաշրջանը, ինչ մշակույթներ են ձևավորվել, ինչպես են դրանք տարածվել շրջակա աշխարհում եւ դրանցից ամենակարևորագույն, այսպես փուլերից մեկը դա վաղ երկրագործական հասարակությունների ձևավորման փուլն է։ Մեզ անհրաժեշտ է հասկանալ, թե հայկական լեռնաշխարհում որտեղ առաջինը մարդիկ սովորեցին կենդաններին ընտելացնել, սովորեցին ուրեմն բույսերը մշակել, հետագայում այդ հմտությունները ինչպես տարածվեցին լեռնաշխարհով մեկ։ Եվ ահա մենք գտնվում ենք մի հուշարձանի տարածքում, որի պեղումները արդեն 3 տարի է, 4 տարիներ ուղղություն, 4 տարի է որ շարունակվում է։ Սա Գոդեձորն է, Որոտանի կիրճում, եւ այստեղ բացահայտվել է մի հնավայր, մի հուշարձան, որը վերաբերվում է 4-րդ հազարամյակի առաջի կեսին եւ հուշարձանի ուսումնասիրությունը, հուշարձանից հայտնաբերված նյութերը եւ տվյալները շատ կարեւոր նշանակություն ունեն այդ վաղ երկրագործական հասարակությունների ձևավորման ընթացքի մասին պատկերացում կազմելու համար։ Հայկական լեռնաշխարհի հարավ-արևմուտքում վերջին 10-15 տարիների ընթացքում պեղվել են հուշարձաններ, որոնք ցույց են տալիս, որ վաղագույն երկրագործական հասարակությունները մեր լեռնաշխարհի սահմաններում արդեն հանդես են գալիս 10-րդ հազարամյակից, անգամ 11-րդ հազարամյակի վերջերից եւ մարդը արդեն ոչ թե որսորդ է, ոչ թե հավաքչությամբ է զբաղվում, այլ աստիճանաբար բնակատեղիներ կառուցելով յուրացնում է շրջակա միջավայրը եւ տարածվում ամբողջ ուրեմն լեռնաշխարհով մեկ։ Հիմա այդ տարածման ընթացքը ինչպես է տեղի ունեցել։ Արդյոք այդ մարդիկ են հասել այս շրջանները եւ բնակեցրել այս տարածքները եւ այլն, դրանք խնդիրներ են, որ պետք է լուծել եւ Հայաստանի ժամանակակից Հայաստանի տարածքում կատարվող պեղումները նաեւ այդ հարցերին պատասխան տալու այսպես միտում ունեն։ Այդ մի քանի հազարամյակների ընթացքում 10-րդ հազարամյակից, որը նեոլիթյան հեղափոխություն է անվանվում մասնագիտական գրականության, մինչև 6-րդ հազարամյակը մարդը աստիճանաբար սովորելով մշակել բույսեր, ընտելացնելով անասներ, աստիճանաբար գետերի հուներով սկսում է տարածվել, ինչպես արդեն նշեցի, հետագայում արդեն այդ հենքի վրա ձևավորվում են վաղ երկրագործական խոշորագույն այսպես մշակույթներ։ Հիմա այդ մշակույթները ստեղծող հասարակությունների մասին ամեն մի կոնկրետ փոքր ռեգիոնում կլինի դա Արարատյան դաշտ, դա կլինի Կուրի միջին հոսանքներ, դա կլինի Արաքսի ավազանն ընդհանրապես, Հայաստանի ժամանակակից Հայաստանի հարավային տարածքները, ամեն մի հուշարձան, երբ պեղում ենք, մի նոր տվյալ է տալիս, եւ ահա Գոդեձորի պեղումները նույնպես նոր տվյալներով այսպես հարուստ գործընթաց էր, որովհետեւ նախ եւ առաջ այս պեղումների ընթացքում հայտնաբերվեցին նյութեր, գրանցվեցին տվյալներ, որոնք ցույց են տալիս, որ մենք գործ ունենք Քրիստոսից առաջ 3600-3300-ական թվականներով թվագրվող մի հուշարձանի հետ, եւ այս հասարակության ապրելակերպի մասին պատկերացումները, այս մշակույթի մասին ընդհանրապես պատկերացումները շատ կարեւոր են հասկանալու համար, ինչպես ավարտվեցին այդ վաղ երկրագործական հասարակությունների, այդ վաղ երկրագործական մշակույթների ձևավորման ընթացքը եւ ինչպես արդեն սկսի ձևավորվել Քուր Արաքսյան մշակույթ անվանված մի երևելի մշակույթ, որը 3300-ական թվականներից տարածվում է ամբողջ լեռնաշխարհում։ Բանն այն է, որ այդ Քուր Արաքսյան մշակույթը, որը Դաղստանից կտարածվի մինչև Միրագան ծովի ափերը եւ Եփրատի ավազանից մինչև Իրանի արևմտյան կենտրոնա-արևմտյան շրջանները, այդ մշակույթի ձևավորման օջախի մասին առայժմս այսպես կարծիքները միշտ տարակարծություն է եղել, որտեղ է ձևավորվել, ոմանք կարծում են, որ դա եղել է Վրաստանի տարածքում, ոմանք կարծում են, որ Ադրբեջանի տարածքում, Գոդեձորը այն եզակի հուշարձանն է այսօր Հայաստանում պեղվող, որի նյութերը ցույց են տալիս, որ Գոդեձորի նման հուշարձաններում արդեն երևում են այդ քուրարաքսյան մշակույթի առաջին ծիլերը։ Խեցեղենի ձևերը, նրանց պատրաստման եղանակները եւ այլն բացարձակապես նույնն են, ինչ հետագայում մենք կտեսնենք քուրարաքսյան մշակույթում։ Եվ սա շատ կարևոր խնդիր է, որբեր տարածաշրջանի ամբողջ պատմամշակութային զարգացման ընթացքը հասկանալու համար բացառիկ տվյալներ են տալիս։ Մյուս կողմից Գոդեձորում այսօր մենք հայտնաբերել ենք նաև նյութեր, որոնք ակնհայտորեն ցույց են տալիս, որ
Այստեղ ապրողները շատ սերտ կապերի մեջ են եղել Ուրմիա լճի շրջակայքում ապրող հասարակությունների հետ եւ ավելին անգամ Զագրոսից արևմուտք ընկած տարածքներում ապրող հասարակությունների հետ եւ հուշարձանում Հայաստանում առաջին անգամ հսկայական քանակությամբ հայտնաբերվում է գունազարդ ներմուծված խեցեղեն, պատրաստված Ուրմիայի ավազանում, պատրաստված Միջագետքում եւ Հյուսիսային Սիրիայում։ Սա նույնպես շատ կարեւոր խնդիր է, բանն այն է, որ Միջագետքյան ուբեդյան մշակույթը, որ կձևավորվի ինչ-որտեղ 6-րդ հազարամյակում Միջագետքի հարավում եւ կտարածվի աշճանաբար դեպի հյուսիս, առաջին մշակույթն է համամիջագետքյան եւ առաջավոր Ասիայի ընդհանրապես միջագետքյան քաղաքակրթության հիմքն է, որպես հիմք է ընդունվում այդ մշակույթը։ Դրանք այն մարդիկ են, այն հասարակություններն են, որոնք առաջին անգամ կառուցեցին տաճարներ, քաղաքներ։ Հիմա այդ մշակույթի կրողները սովորաբար ապրում են հարթավայրերում եւ նրանց տարածման ալիքը առ այսօր եղած տվյալներով հասնում է մինչև Վանա լճի ավազան, հասնում է մինչև Խարբերդի հովիտ եւ ոչ ավելի հյուսիս։ Եվ ահա մենք Գոդեձորում ունենք հուշարձան, որտեղ այդ տվյալները եղած տվյալները ցույց են տալիս, որ այդ մշակույթի ածանցուկները հասել են մինչև Արաքսի ավազան, Որոտանի ափեր։ Եվ հետաքրքիրն ինչ է, որ այս պեղումների ընթացքում, որ կատարվել են այս մի քանի տարիներին, բարձեցինք հետեւյալը. այստեղ ապրողները շարժուն մոբիլ, այսպես համայնք է եղել, անդադ տեղաշարժվել են, ամենայն հավանականությամբ գնացել են դեպի Ուրմիա լիճ եւ ասենք ինչ որ մի սեզոնին, ինչ որ մի ժամանակահատված եկել են այստեղ ապրել, հետո նորից տեղաշարժվել Ուրմիայի ավազան, շարժուն են եղել շարունակաբար տարվա ինչ որ մի ժամանակահատվածում։ Ինչու ենք այդպես մտածում, որտեղ հսկայական քանակությամբ ոսկրաբանական նյութ ենք հայտնաբերել, մենք գտել ենք մի ամբողջական ծնոտ, որի ատամները մաշված են, ամենայն հավանականությամբ ինչ որ մի փափուկ հյուսվածքով, դա կլինի պարան, դա կլինի ինչ որ ասենք դալար ճյուղ եւ այլն, երկար ժամանակ այդ կենթանուն սանձել են։ Սա նույնպես շատ հետաքրքիր երևույթ է, որտեղ սանձի առաջացման, սանձի ձևավորման պատմությունը նույնպես շատ կարեւոր է հնագույն հասարակություններում հետագայում արդեն ձիուս սանձը ստեղծելու, հեծելեզոր ստեղծելու եւ այլն այդ խնդիրները պարզաբանելու համար։ Կոնկրետ այս հուշարձանում մենք արդեն այսօր փաստագրել ենք մոտ 4 հորիզոն, որ կվերաբերվի էնիոլիթի փուլին, դա պղնձի քարի դարաշրջանն է, ռադիոկարբոնային անալիզներով այդ 4 հորիզոններն էլ թվագրվում են 3600-ից 3300-ական թվականներ Քրիստոսից առաջ։ Հետաքրքիրն ինչ է, որ այստեղ ապրող մարդը բնակարան չի կառուցել կավից կամ քարից, այլ ամենայն հավանականությամբ ծողերի վրա, այսպես խրճիթներ է ձևավորել, ժամանակավոր կացարաններ է կառուցել, որի հետքերը մենք տեսնում ենք, եւ ամեն անգամ, երբ մենք պեղում ենք, գործնականում միայն նրանց ապրած տարածքներում հատակներն ենք ֆիքսում։ Այսինքն տոփանել են, հա, այն տարածքը, որտեղ ապրել են, ձևավորել է հատակ, եւ այդ հատակների վրայի շերտերն ենք, որ բացում ենք եւ նյութերն ենք, որ ուսումնասիրում ենք։ Շատ կարեւոր է նաեւ տարածքից հայտնաբերված հնաբուսաբանական նյութի ուսումնասիրությունը, այդ հնաբուսաբանական նյութերի ուսումնասիրությամբ մենք կարողանում ենք պատկերացում կազմել այդ ժամանակվա այս լանդշաֆտի, ուրեմն այս էկոխորշի ամբողջ մանրամասները կարողանում ենք վերականգնել։ Հիմա կոնկրետ այս պահին մեր երիտասարդ մասնագետը Ռոման Հովսեփյանը հենց այդ աշխատանքներն է անում, ըստ էության ճիշտ կլինի հիմա կմոտենաք նրա հետ կզրուցեք եւ կհետեւեք այդ աշխատանքների ընթացքին, թե ինչպես ենք մենք ինֆորմացիա կորզում արդեն հնաբուսաբանական առում։ Նշեցի, որ այստեղ նրանք կառույցները քարերից չեն, իրենց շինությունները քարերից չեն կառուցել, կավի ասենք հումաղուսով չեն կառուցել, բայց բոլոր դեպքերում քարերով շարված ինչ որ կառույցների հետքեր անուհանդերձ արձանագրում ենք։ Դժվարանում ենք հասկանալ նրանց ձևերը եւ որտեղ շատ է ավերված եւ շատ ֆրագմենտար է պահպանված, դրվագներ ենք տեսնում պատերի, շարերի, բայց մոտավորապես մի 10 օր հետո, եթե աշխատանքները շարունակվեն այսպես ինտենսիվորեն, կբացվեն նաեւ այդ իրավիճակները, կհասկանանք, թե այս քարաշարերը ինչ նպատակի համար են այսպես դրվել, ինչ խնդիրների համար են ծառայել, տան հիմքեր են, բակերի, այսպես սահմանափակող կառույցներ են, թե ինչ, կամ հորերի բերաններին դրված քարեր են։ Սա շատ կարեւոր է։ Ուրեմն Ռոման, նորից եմ ասում։ Անոթի բերանի մակարդակում, որ ֆիքսեցինք այդ հողը, այդ քո ուրեմն 2B հատակն է։ Գործնականում սկզբից ես մտածում էի, որ սա այդ 2B հատակը ճղել են եւ մտցրել են մեջը, բայց ամենայն հավանականությամբ ինքը նստած է 2C, այս արդեն մեր 2C հատակն է։
անելության երկու ցեհատակը, լավ տեսնում ես, չէ՞։ Դա ամբողջ տեղին նստած կա։ Երկու ցեհատակն է, ուրեմն սա այդ վերևի երկու բեհատակի տակ էր։ Ուղղակի այդ եզրային մասերը, որ մենք քերել ենք բացվել էր, իմ մոտ տպավորություն ստեղծվեց, թե երկու բեհատակը ճղել են սա դրել են մեջը, բայց ամենայն հավանականությամբ շատ ավելի ճիշտ է ընդհանրապես, որ սա երկու ցեհատակի, այսինքն այս երկու ցե հորիզոնի ուրեմն վերաբերվող նյութը։ Այլ, այստեղ ամբողջ բավականին լուրջ հաստություն կա, զգույշ, ոչ, պրոբլեմ չկա, տենց է պիտի լիներ։ Սրանք սաղլը լուծում եք այստեղ, Են մեր գծագիրը բան է, կտրվածքի գծագիրը։ Մի հատ նայ, այստեղ մենք սրա համար UF-ը որն էր, սա UF Դու գծագիրը բեր, մի հատ տեսա նայենք, որ ստե որոշենք, թե որ UF-ով են գնում սա, էլի։ UF 7 մի հատ ստորակետ UF 17 նույն բանն է դա շուրթի մոտինն է մնացած ամբողջը գրում ես UF այն մնացած ողոր տակից հանել ես էտիշ բանն էր այն վառացողն էր չէ՞ որ դրեց հա ուրեմն մնացած ամբողջը գրում ես Իրեն UF 16 Plus UF 26 Այսինքն մենք այն ժամանակ երկու UF ենք ունեցել, բայց իրականության մեջ դա մեկ միջավայր է, մեկ միավոր է, մենք առանձնացել ենք ինչ իմանով, ու այդ երկուսը միասին կնայես, մենք միասին կտրեցինք իջանք մինչև հատակ։ Այս հատակը, որ կբացես, դա կլինի UF 28 Այսա, որ կհանես, սա UF 28-ն է Կոնկրետ իմ մասի նպատակը այն է, որ վերծանենք թե ինչ մշակաբույսեր են ունեցել տվյալ բնակչությունը, ինչ են մշակել, շրջակայքում մշակաբույսերի դաշտերը ինչ մոլախոտերով են աղտոտված եղել եւ ընդհանրապես շրջակայքում ինչ բուսականություն է եղել։ Երբ որ մենք տվյալներ կունենանք բուսականության վերաբերյալ, ուրեմն եզրակացություններ կանենք կլիմայի եւ միջավայրի այլ պայմանների մասին։ Ուրեմն իսկ որպեսի ինֆորմացիա ստանանք բուսականության վերաբերյալ, պետք է բուսականության ինչ-որ բուսական մնացորդներ գտնենք։ Բուսական մնացորդներ գտնելու համար մենք հնավայրի մշակութային շերտերից, ինչպես տեսակ, վերցրել ենք հողանմուշներ, անոթի մեջից, օջախի շրջակայքից, որտեղ առավել շատ են բուսական մնացորդներ պահպանված լինում։ Դրանք հիմա որոշակի մեթոդներով կմշակենք, կհանենք բուսական մնացորդները, հետագա պրոցեսներ կտեսնեք դուք արդեն։ Իսկ բուսական մնացորդները հողային նստվածքներից առանձնացնելու ենք ֆլոտացիայի եւ լվացման մեթոդներով։ Չգետին ընկած են մի վերցրա։ Մի թեթև փշրում ենք։ Հիմա ամբողջ պետք չի դույլի կեսը լցնենք, որ իմանանք ծավալն էլ ինչքան է, էլի։ Սօնակ մոտ 5 լիտր կլինի։ Չէ, այստեղ, հայք։ Ֆլոտացիայի մեթոդի էությունն այն է, որ
թեթև ածխացած մասնիկները, բուսական մնացորդները լողում են ջրի մակերես, իսկ հողի ծանր մասնիկները նստում են հատակին։ Աշխատանքի ընթացքում կարևոր է, որպեսզի նմուշները իրար հետ չխառնենք, որպեսզի իմանանք յուրաքանչյուր նմուշի արխեոլոգիական կոնտեքստը, այսպես ասած, այն իրավիճակը, կոնկրետ իրավիճակը, որտեղից դուրս են եկել նմուշները, այլապես հետևանքները սխալ եզրակացությունները սխալ կարող են լինել։ Մակերես բարձրացած մնացորդները մենք կմաղենք 0.3 մմ անցքեր ունեցող մաղով եւ կստանանք։ Ինչ ենք 0.3 մմ օգտագործում, դա օպտիմալ չափն է, այսպես ասած։ Իհարկե դրանից ավելի փոքր չափսի սերմեր եւ պտուղներ կան, բայց դրանք սովորաբար հրացոյացման, տեղացոյացման process-ում չեն պահպանվում։ Դա կարաս չէր ըստ էության։ Դա հատակը կոտրված, նախկին կարաս, այսպես ասած, հատակ կոտրված, որը օգտագործել են ինչ-որ թոնրանման բան սարքելու համար։ Հողի մեջ մասամբ փորել են, մասամբ իջեցրել հողի մեջ, ոնց որ թոնիրն են սարքում հիմա։ Իջեցրել են հողի մեջ, տենց մեջը կրակ են վառել, հետո կամ վրան, կամ միգուցե ոնց որ հիմա թոնրի մեջ են անում պատերին ինչ-որ խմորի բլիթներ, խմորի կտորներ կպցնելով բլիթներ թխելու նպատակով։ Մի խոսքով բազմաթիվ սերմեր եւ պտուղներ կան, որոնք մաքրվելուց, առանձնացվելուց հետո հետագա ուսումնասիրությունների ընթացքում պետք է որոշվեն թե ինչ բույսերի են պատկանում։ Տեսակային կազմը որոշենք, արդեն հետագա ուսումնասիրությունները կշարունակվեն դրա հիման վրա։ Oui. Alors ici à Godedzor, donc nous sommes sur un site de la période chalcolithique, de la fin du chalcolithique, environ 3500 avant Jésus-Christ. Et dans cette tranchée, il y avait donc un niveau de l'âge du fer, avec des constructions dont on voit encore les grosses pierres des murs. Et dessous, on arrive à un niveau chalcolithique, donc avec tout un tas de tessons de céramique, des tessons avec des tenons et des os aussi, comme ici. Et on essaye de faire apparaître une surface où il y a tous ces vestiges. Et c'est très probablement la dernière phase d'occupation du chalcolithique. Alors ce site est très intéressant parce que parmi la céramique ont été trouvés des tessons peints qui proviennent très vraisemblablement de la région du lac Dourmia et de l'époque de Pichdeli, qui est de la fin du 5e millénaire. Et donc on a la preuve de connexion entre la région du lac Dourmia, donc le nord-ouest de l'Iran, et cette partie de l'Arménie, dans les montagnes de Sunik. Et il se trouve que l'obsidienne qui est extraite des gisements qui se trouvent sur les hauts plateaux, au-dessus de Godedzor, a été retrouvée également dans la région du lac Dourmia. Donc c'est une autre preuve d'échange ou bien de mouvement de population entre ces deux régions.
մեկ գոդեձորի ուսումնասիրությունների արդյունքում հսկայական քանակությամբ ոսկրաբանական նյութ են հայտնաբերել եւ ակնհայտ է որ այդ մարդիկ զբաղվել են անասնապահությամբ ենթադրում ենք որ այդ կոլեկտիվը գոնե թե ամռան ամիսներին իր անասունը մեծականական անասունը չէր կարող գոդեձորի շրջակայքում պահել լիքշել լեռներ հատկապես դեպի Ուխտասարի կողմը եւ այնտեղ նույնպես հսկայական քանակությամբ ժայռապատկերներ կան այդ գրականության մեջ բոլոր դեպքերում այս կամ այն չափով Ուխտասարի եւ ընդհանրապես Սյունիքի ժայռապատկերները ներկայացված են այն մակարդակով ինչ ներկայացված են դու կարող ես ասել այսօր հնարավոր է մոտավոր ասենք ինչ որ ընդհանրություններ տեսնել թե ասենք եթե տեսնում ենք այդ ընդհանրությունները ավելի խորացված ուսումնասիրելու համար մենք պետք է հատուկ արշավախմբեր կազմակերպենք եւ երկար տարիներ շարունակ ուսումնասիրենք ողջ այդ տարածաշրջանի ժայռապատկերները որից հետո եթե բնակավայրերում հանդիպում են նման բաներ կարողանանք շահկապել միմյանց հետ համատել միմյանց հետ ինչպես պետք է ընթանա այդ աշխատանքները որպես մասնագետ դու ինչ կարծիք ես Տվյալ տարածք ուսումնասիրելուց կարելի է ասել, որ որոշակի զուգահեռներ կան Սյունիքի ժայռապատկերների եւ Գոդեձորի, դա եւ խոսում է ոճը, եւ խոսում է տեխնիկան, եւ տեսարանը, թեմատիկան, սակայն ուղիղ զուգահեռ չի կարելի տանել, մինչեւ տվյալ տարածքը մասնագիտորեն չուսումնասիրվի, չփաստագրվի ցանկացած քար պետք է փաստագրվի, քարտեզագրվի եւ արդեն վերջում ստատիստիկ լուծումը կարող է ճշգրիտ արդյունքներ մեզ տալ։ Հիմա մենք Սյունիքում եւ նաեւ Ուխտասարում նույնպես ունենք այդպես որսի տեսարաններ, ունենք առանձին կենթանիներ, ունենք այծերի խմբականակով ներկայացված ինչ-որ կոմպոզիցիաներ են եւ այլն։ Հիմա վաղը չեմ իսօրի եթե մենք աշխատեցինք Ուխտասարում այն մեթոդիկայով ինչ այսօր ընդունված է եւ այլն։ Մենք կարող ենք Գոդեձորի նյութը որպես հիմք ընդունել, քանի որ ժամանակագրված է ըստ շերտերի եւ ըստ նյութերի, հա, այսպես։ Դա դառնա հիմք, որ ասենք Ուխտասարի ժայռապատկերները կարող ենք ժամանակագրել։ Դա հնարավոր է։ Իհարկե հնարավոր է եւ ի տարբերություն հնագիտության հնագիտական շերտերի թվագրման խնդրին ժայռապատկերները բավական դժվար է թվագրել։ Սա շատ կարևոր ձեռքբերում է տվյալ դեպքում, որովհետեւ գտնվում է հուշարձանի հենց տարածքի վրա, որովհետեւ հուշարձանը տվյալ դեպքում թվագրվում է։ Այսինքն թվագրվում է նաեւ փորագրություններ, այսինքն մենք ունենք հստակ թվագրություն Եվ ինչու՞ չէ հետագա ուսումնասիրությունները նաև ոչ միայն Սյունիքում, այլ տարածքներում նմանատիպ ոճաբանական լուծումների ժամանակ կարելի է հիմնվել հենց Գոտեձորյան այս գտածոյի վրա։ Nous sommes ici à Ourtassar et la mission française que je représente, qui fait partie du CNRS basé à Lyon et qui travaille en collaboration avec l'Institut d'archéologie d'Erevan, dirigé par Pavel Avetissian, a le grand plaisir donc de travailler dans le sud-est de l'Arménie, dans le Syunik. Nous avons une fouille en commun à Godedzor, qui se trouve tout à côté d'Angerakot. C'est un site de la fin de l'époque chalcolithique, environ 3500 avant Jésus-Christ. Et à Godedzor, il y a un très gros rocher avec une gravure rupestre représentant des bouquetins en particulier. Et c'est la raison pour laquelle nous sommes venus ici aujourd'hui, afin de voir un certain nombre de gravures, puisque ce site est extrêmement riche en ses représentations. Ici, elles appartiennent à des époques probablement plus récentes, de l'âge du bronze. Ես մշակույթի նախարարության
հուշարձանների պահպանության գործակալության Վայոց ձորի 35-ի տարածաշրջանի բարձր մասնագետն եմ, հուշարձանների պահպանության գործունեությամբ ենք զբաղվում։ Ընդհանրապես Հայաստանի տարածաշրջանում բոլոր հուշարձանները պահպանության այսօր խնդիրներն են։ Մենք հիմա գտնվում ենք Սիսյանից 30 կիլոմետր դեպի հյուսիս, գտնվում ենք Ծղուկ լեռան գագաթին, որտեղ կան հազարավոր ժայռապատկերներ։ Ժայռապատկերները պատկերված են, թե ժամանակին այստեղ ապրել են մարդիկ, ցեղեր, ինչ կենդանիներով են շրջապատված եղել, ինչ կենցաղ են ունեցել, որսի տեսարաններ կան, տարբեր կենցաղային տեսարաններ կան պատկերված այս ժայռապատկերների վրա։ Ճիշտ է, ժամանակի ընթացքում հողմնահարվել են այս ժայռապատկերների մի մասը, բայց մեծամասնությունը պահպանվել են։ Ես Իրեն Քալանթարյանն եմ եւ ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության Ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտը, կրթագետ աշխատող եմ, հնագետ։ Այստեղ գտնվելու հանգամանքը, ինչպես ասեցի, կապված է այն բանի հետ, որ Գոդեձորի հնավայրում հայտնաբերվեցին ժայռապատկերներ։ Մեր արշավախումբը եկել է այսօր, որպեսզի տեսնի եւ համեմատի այդ ժայռապատկերները, մեր համար սա շատ հետաքրքիր է գտնել զուգահեռներ այստեղ Ուխտասարում։ Ինչպես գիտեք, Ուխտասարը բավականին հայտնի հուշարձան է եւ հարուստ ժայռապատկերներով, մոտ 1000-ի հասնող ժայռապատկերներ կան այստեղ, արոտավայրերի աշխարհ է, որտեղ մարդը մի քանի ամիս անցկացրել է, բերել է այստեղ ուրեմն հարածեցնելու հոտերը եւ շատ հարմարավետ քարեր է գտել, որպեսզի արտահայտի իրեն շրջապատող աշխարհը։
Վերջին 50-60 տարիների ընթացքում հայ հնագիտությունը զգալի աշխատանքներ է կատարել, որի շնորհիվ մենք այսօր շատ ավելին գիտենք հայկական լեռնաշխարհի եւ հատկապես Արաքսից ընկած տարածքների նախապատմական շրջանի մասին, քան նախկինում էր, եւ որքան շատ ենք իմանում, այնքան նաեւ նոր հարցեր են մեր առաջ բարձրանում։ Ժամանակակից հայ հնագիտության կարևորագույն հիմնախնդիրներից մեկը այն է, որ անհրաժեշտ է հասկանալ, թե ինչպես են ձևավորվել այստեղ վաղագույն քաղաքակրթությունները, ինչպես են ձևավորվել այստեղ վաղ պետական կազմավորումները եւ այս խնդիրների լուծման համար բավականին մեծ տվյալներ կուտակվել են, բայց ամեն անգամ այդ նոր տվյալները նոր հարցադրումներ են մեր առաջ դնում։ Դրանցից մեկն էլ այն է, որ Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի կեսերից հայկական լեռնաշխարհում ձևավորվում է մի մշակույթ, որը հետագայում ընդգրկելով ողջ լեռնաշխարհը, այնուհետև դուրս է գալիս, ուրեմն այդ մշակույթի կրողները, այդ հասարակությունը դուրս են գալիս իրենց սկզբնական բնակեցման տարածքներից եւ սփռվում շրջակա աշխարհում, հասնելով մինչեւ Միջերգամ ծովի ափերը, մինչեւ հարավ-արևմտյան Իրան, մինչեւ Դաղստան եւ Կովկասի հյուսիսային փեշերը։ Այս մշակույթը, որ վաղ բրոնզի տարին է վերաբերվում, մասնագիտական գրականության մեջ անվանում են կուրարաքսյան մշակույթ, հայ մասնագետներն առավելապես օգտագործում են Շենգավիթյան մշակույթ հասկացությունը, այս մշակույթի այդ տարածումը բացառիկ երևույթ է առաջավոր Ասիայի համար այդ ժամանակներում, այսինքն Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի կեսերից մինչև 3-րդ հազարամյակի կեսերը որևէ այլ հասարակություն այդ տարածքներում ապրող այսպիսի հսկայական տարածքների վրա չի ծավալվել։ Կարևորագույն խնդիրներից մեկն էլ այն է, թե այդ մշակույթի կերտողները, այդ մշակույթն ընդհանրապես ելակետային տարածքը դրա որտեղ է, երբ ձևավորվեց այդ մշակույթը եւ որտեղ առաջին անգամ։ Խնդիրը լուծված չէ մինչ օրս եւ նոր տվյալներ են ձեռք բերում, որ կարող են ավելի հստակ եւ հանգամանորեն, ավելի այսպես հավաստի տվյալներով խոսել այդ մշակույթի ծագման ելակետային օջախների մասին։ Եվ այդ խնդրի լուծման համար հետաքրքիր տվյալներ են տալիս այդ անգեղոկատում կատարվող պեղումները, ներքին Գոդեձոր հնավայրից հայտնաբերված նյութերը։ Քուրարաքսյան մշակույթի տարածման արյալն է այստեղ արտացոլված, ընտրեմ տեսեք, եւ այստեղ խնդիր կար բարձրելու համար, որ ընդհանրապես կարծիք կա, որ քուրարաքսյան մշակույթի կերտողները այս տարածքներում են նախապես հանդես գալիս եւ հետագայում արդեն սփռվում շրջակա ուրեմն երկրներում եւ տարածաշրջաններում։ Հիմա այդ գոտեձորյան նյութերը հստակեցնում են նաեւ, թե Հայաստանի որ հատվածներում են կարող ենք տեսնել ամենավաղագույն դրսևորումները այս մշակույթի։ Բացի այդ, ներքին Գոդեձորի պեղումներով հայտնաբերվեցին հսկայական քանակությամբ գունազարդ խեցանոթներ։ Այս գունազարդ խեցանոթները ներմուծված են եւ այդ գունազարդ խեցանոթների ձևերը, զարդամոտիվները, ես այդ կարող եմ ցույց տալ, խոսքը այսպիսի անոթների մասին է։ Այս անոթները, որ մենք նայում ենք, դրանք բնորոշ չեն այս տարածքներին եւ շատ ավելի այսպես իրենց ձևաբանական հատկանիշներով եւ պատրաստման տեխնոլոգիայով շատ ավելի բնորոշ են Ուրմիայի հարավային շրջաններին եւ հյուսիսային Սիրիայի։ Այս ներմուծված անոթների խեցանոթների մեծ քանակը այսպես մտահոգության մեջ դրեց մեզ, որովհետեւ եթե սովորաբար մշակութային այսպես առևտրական կապեր կամ մեր դիչոր մշակութային առողջներ լինում, որովհետեւ տարածքից մեկ այլ ուրիշ տարածք կարող են խեցուտ բեկորներ, բայց հատկապես մետաղից պատրաստված իրեր եւ այլն հայտնվել, բայց քանակությունն այնքան շատ էր, որ այստեղ միայն մշակութային կապերի մասին խոսելով հարցը չէինք կարող սպառել։ Խնդրի լուծման համար շատ կարևոր տվյալներ տվեցին ոսկրաբանական նյութերը, կենդանների ոսկրաբանական նյութերը։ Մեծ քանակությամբ օբսիդաքարից պատրաստված գործիքներ կան Գոդեձորում, առելի քանակությամբ, դրանք հազարավորներն են, բայց տարածքից գտնվեցին նաև օբսիդիանի միջուկներ, նուկլեուսներ, պրիզմայաձև նուկլեուսներ, եւ հետաքրքիրն այն ինչն է, որ այդ նուկլեուսներից պատրաստված որևէ գործիք Գոդեձորում չկար։ Հարցեր բարձրանում ինչի համար էր այդ միջուկները, այդ դեպքում ինչու են այդ միջուկները գտնվել Գոդեձորում։ Այս կոնտեքստում, այս համատեքստում ամենայն հավանականությամբ ճիշտ է ենթադրել, որ այդ միջուկները պետք է որ տեղափոխվեին այլ տարածքներ առևտրական նպատակներով եւ այլ տարածքների համար։
Ոստրաբանական նյութը ցույց է տալիս, որ հիմնական կենթանին, որ պահել է գոդեձորցին, դա իհարկե ոչխարն է, այծը եւ ամենայն հավանականությամբ նրանք նաեւ այդ բուրդը օգտագործել են եւ մանածագործությամբ զբաղվել։ Այստեղ դուք տեսնում եք այդ վիզերը, կաշիները մշակելու համար անհրաժեշտ գործիքներ, այսպես հարթեցնող եւ այլն, եւ նաեւ կախիկներ, ծանրոցներ, որոնք նույնպես օգտագործվել են մանածագործության մեջ։ Գոդեձորյան հասարակությունն արդեն հետաքրքիր է, որ մենք Հայաստանի տարածքում դեռևս Սենյորության հուշարձաններից հայտնաբերված արձանիկներ չունենք։ Արձանիկները հիմնականում հանդես են գալիս թե մարտակերտ, թե կենդանակերտ այդ վաղ բրոնզե դարից, այդ շենգավիթյան մշակույթի հուշարձաններից ունենք։ Ահա Գոդեձորից հայտնաբերել ենք ու շենյոլության փուլի մի այսպես ասած կենդանակերտ արձանիկ, որը կարող է առանձին կանաց արձանիկ է եղել կամ որևէ անոթի բռնակ որպես օգտագործվել, որը նույնպես այդ հասարակության հոգևոր արժեքների մասին է խոսում, այսպես ասած գեղարվեստական ընկալումների մասին է խոսում։ Ունենք այսպիսի մի սանրիկ, ոսկրից պատրաստված, գեղեցիկ զարդարված, սա նույնպես արդեն խոսում է այդ մարդկանց էսթետիկ պատկերացումների մասին։ Առաջին անգամ Հայաստանում, հայկական լեռնաշխարհի գոնե թե այս հատվածներում մենք արձանագրել ենք ուրեմն կնքադրոշներ, զմուրսներ։ Ձերքից տակ ինչ-որ տեսնում եք, այս սրանք, որ ես ձեզ ցույց եմ տալիս, սրանք բոլորը զմուրսի նմուշներ են, ուրեմն հում կավի վրա դաջել են, կնիկով դաջել են ինչ-որ պատկերներ, իսկ երբ կնիկը կօգտագործի մարդը, այդ կնշանակի արդեն այդ հասարակության մեջ ինչ-որ մեկը ինչ-որ մի բանի սեփականատեր է եղել։ Հայկական լեռնաշխարհի ուրեմն համապատկերի վրա ցույց տան Գոդեձորի տեղը եւ այն հնավայրերը, բեղված արդեն եւ հայտնի հուշարձանները Ուրմիայի առափնյա շրջաններում եւ նաեւ Միջագետքում, որտեղից որոնց բնորոշ խեցեղենի նմուշները հայտնաբերվել են Գոդեձորում։ Գոդեձորում բնակվող հասարակությունը ամեն անգամ ըստ երևույթին ինչ-ինչ ճանապարհներով տեղաշարժվել է դեպի այս շրջաններ, գուցե նաեւ ավելի հարավ-արևմուտք եւ այլն, եւ նորից բարձրացել դեպի Գոդեձոր։ Այդ պատկերը նրանց կապը շատ ավելի լավ երևում է այստեղ եւ որպես օբսիդիանի առևտուր կատարողներ եւ որպես անասնապահության հետ կապված մոբիլ տեղաշարժվող հասարակություն Գոդեձորյան բնակիչներ ամենայն հավանականությամբ իջնեին Ուրմիայի շրջակայք ահա մի ռեգիոն, մի արեալ, որտեղին բնորոշ խեցեղենի նմուշները արձանագրում են Գոդեձորում եւ մեկ ուրիշ արեալ Իրաքի սահմաններում է ժամանակակից, որտեղից հայտնաբերված խեցեղենի նմուշները նորից արձանագրում են Գոդեձորում։